Χαντήρκα. Ինչեր։ Նատալիա Օրերոնա եկե։ Եկելա բեմ։ Իսկ դու առավոտ ինչ ես խմել։ Չես հավատում։ Չէ, գրիգ ջան։ Պրինցիպես գցում։ Բացեք վարակուրը։ Բարե։ Հայաստանի համենալա աղոթումը Women's Club։ Մանկացումա։ Հայաստանը։ Լեջ բոլորը չտապում ենք։ Ապրիլի 7-ին, եկեք մարտա համարգային։ Նատալիա Օրերոնա։ Համարգային, համալիր, հավատացեք դա։ Լավագույն նվերն է մայրության և գեղեցկության տոնի արդի։